Ես շատ ընկերների հետ, գործընկերների հետ, ովքեր մինչ ինձ ելույթ ունեցան, շատ հարցերում ես համաձայն եմ, համամիտ եմ։ Կիսում ենք, այսինքն Հայաստանի կոմունիստական կուսակցությունը կիսում է տեսակետը, կապված ռուս խաղաղապահների հետ, ռուս խաղաղապահների հետ և 102-րդ բազայի հետ։ Մի քանի նկատ առում, 102-րդ բազան, երբ դեռևս 2018 թվականին, դեռևս մեր բոլորը գնում էին այնտեղ հանելու պահանջով, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը պահանջել է ոչ միայն որ մնալ բազան, դեռևս այդ ժամանակ, եւ երկրորդ բազանը ստեղծել, դեռևս այդ ժամանակ ստեղծել Սյունիքում։ Դրանից բացի, դա պատերազմից հետո, այդ ծանր պատերազմից հետո, ծանր պարտությունից հետո, եւ մենք Հայաստանի կոմունիստական կուսակցությունը ամեն ինչ արել է հայ-ռուսական հարաբերությունները ավելի զարգացնելու, խթանելու կամ եղածը պահպանելու ուղղությամբ, քանի որ եթե դուք հիշում եք, եթե չես հիշեցնեմ, որ այդ ժամանակ այդ պատերազմից հետո, որ շատ-շատ էին ասում են Ռուսաստանն ա մեղավոր, Պուտինն արեց, կարար չթողեր եւ այլ եւ այլը, Հայաստանի մարզերով կար Հայաստանի կոմունիստական կուսակցության վաղանակները հավերժ միասին Ռուսաստանի հետ, դրանից բացի հավերժ միասին Վլադիմիր Պուտինի նկարով նախաձեռնում էր, ես ինքս եմ եղել անձը, ինչպես նաև դրանից հետո նաև մի շարք գործողություններ եւ նոյեմբերի 13-ին էլ մենք ողջունել ենք ռուս խաղապահների մուտք Արցախ, որով կանգնեց Արցախի լրիվ հայաթափումը եւ բնաջնջումը, քանի որ մենք այդպես ենք գտել, իհարկե 25% մնաց, բայց խաղապահ զորքը մցնելով Ռուսաստանը կանգնեցեց լրիվ Արցախի հանգումը եւ հայերի բնաջնջումը հերթական անգամ։ Հիմա ինչ-որ աշխարհակահաղական, իհարկե այսօր միահեծան աշխարհը, Ռուսաստանը պայքարում է միահեծան աշխարհի այդ վեկտորը փոխելու համար, բազմաբևեր լինի, ինչի կողմնակիցը Հայաստանի կոմունիստական կուսակցությունն է։ Մենք մեր բոլոր գործողությունները ոչ միայն խոսքերով, մենք պաշտպանել ենք հայ-ռուսական հարաբերությունը, հայ-ռուս ժողովրդների բարեկամությունը, դարավոր, որը կոմունիստները չեն սկսել, կոմունիստներից չի ստեղծվել, բայց մենք ստացել ենք մեր նախնիներից, մենք ժառանգել ենք դա, եւ մենք դա այսօր իրականացնում ենք եւ տանելու ենք դեպի ապագա սերունդներ։ Հիմա իրավիճակը իհարկե շատ լուրջ է հիմա վիճակը Լաչինի միջանցքում, եւ շատ ժամանակ հարցադրումներ են առաջանում, միգուցե սա պայմանավորված է այս ամեն ինչը կատարվում, քանի որ Հայաստանի իշխանություններից արձագանք չկա, արձագանքներ այսօր ազգային ժողովում ասում են, որ ռուսական խաղապահների դա վերահսկողության գոտի է, պատասխանատվության գոտին է, բայց քաշ գիտակցում ենք, որ ռուսների եւ նաեւ պարսիկների մոտ կան մեծ վերապահումներ եւ կան մտավախություններ, որ սա պայմանավորվածությունների արդյունք է, ուղիղ անմիջական իրենց թիկունքում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների։ Կիսելով բոլորի տեսակետը, որ ասեմ, որ ես գտնում եմ, որ ուրեմն այս իրավիճակը լինելու էր, եւ այս իրավիճակը եղավ այն ուժերը, ովքեր որ բերեցին այսօրվա իշխանավորներին իշխանության 2018 թվականին, դա թավշյա հեղաշրջում էր, դա ոչ մի հեղափոխություն էլ չէր, սիրո եւ այլն, եւ միջև այսօր, որ գցվեն նախկինների վրա, նաեւ կողմնակից են, համամիտ են մի քան օր առաջ Հանրապետական կուսակցության կողմից հրավիրված հավաքի ժամանակ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ասած մտքին, որ նախկիններն էին մեղավոր, հիմա ռուսները, իրանք ոչի բան համար մեղավոր չեն, իրանք կարել են միշտ գծում են ռուսի գերպանը, մոռանալով որ նախկինները ամեն դեպքում կարելի է ուրիշ բաների մեջ մեղադրել, բայց նախկինները այդ տարիների ընթացքում ամեն դեպքում պահպանել են Արցախը, եւ այդ Արցախի 75%-ը ամեն դեպքում 94 թվականից մինչև 20 թվականի նոյեմբերին համարվում էր հայկական, իսկ նրանց գործողությունները մտածված են 2018 թվականին, եւ այս խմբավորումանն էլ մտածված են բերել, որ այս ամեն ինչը պետք է նրանք անեն, պետք է հանձնեն, նախկինները հանձնող չէին։ Այս իրավիճակում ընկերներ, գտնում ենք, որ մենք շատ անելիքներ ունենք, մենք արդեն, եթե չասենք, լրիվ ուշացել ենք, ուշացած ենք, քանի որ ուրեմն իրավիճակը ցույց է տալիս, որ մենք ինչ էլ որ անում ենք, միշտ անում ենք ուշացած, շատ հազվադեպ, եւ սա ողջունել է այնքանը, որ մենք գոնե սկսել ենք այս տարվանից սկսած, մարտի սկսած, երբ որ պաշտպանեցինք տարբեր ուժերով, ուրեմն ռուսական ուժերով
Ռուսամետ մենք ասելով հասկանում ենք ընդհանրապես հայամետ լինել, հայամետություն, եւ հայամետությունը գտնում ենք, որ պետք է լավ հարաբերություն ունենալ Ռուսաստանի հետ։ Մեկ անգամ եւս շեշտեմ, Հայաստանի կոմունիստական կուսակցությունը բոլոր առումներով Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական համագործակցության ավելի խորացման կողմնակից է միշտ եղել, առավելևս դեռևս 97 թվականից Ռուս-Բելարուս միության կողմնակից է եղել, որի համար հավաքել ենք 1.200.000 ստորագրություն, որը այդպես էլ մնաց թղթի վրա, քանի որ իշխանությունները չցանկացան, իրենք օրակարգում նման հարց չունեն։ Եվ մենք այդ ուղղությամբ պատրաստ ենք հիմա էլ, իհարկե օրենք են ընդունել, որ եթե Հայաստանի ինքնիշխանությունը եւ անվտանգությանը, անկախությանը վերաբերող ինչ որ վնասող բան լինի, ով նման հայտարարություն անողները պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Եթե սկսել առաջարկենք պետրաստեն իրենցից, քանի որ իրենք են այսօր Հայաստանի եւ անկախությունը վտանգել, Հայաստանի ինքնիշխանությունը տարածները տրամադրելով, քանի որ այդ 147 կիլոմետրը քառակուսի, դա 3 Երևանի տարածքը, այսինքն արդեն այս իշխանությունը այդքան տարածք արդեն զիջել է Ադրբեջանին։ Եվ այսպես որ շարունակվի, ավելին է զիջելու։ Ուրեմն, իմ միտքս ավարտեմ, որ մենք պետք է համախմբված գործենք, մեր մեջ ցավոք սրտի միջև այսօր մենք տեսնում ենք խանդը մեկը մյուսի նկատմամբ, ոնց որ ասում են մայա խատը կամ սկրայու կամ էլ մի հատ տաք անկյուն ենք գտնում, եւ այլն յոլա են գնում, հարմարվում ենք, մենք այդ իրավիճակից, կոմֆորտ վիճակից պետք է դուրս գանք։ Դրա վառ ապացույցներից մեկն է Լազարևյան ակումբը, երբ որ եղավ հոկտեմբերին վերջին Հայաստանում, Երևանում։ Ուրեմն 80-ից ավելի տարբեր մասնակիցներ կային, մարդիկ կային։ Հեսա ինչի համար եմ ասում։ Ուրեմն ամեն մեկ եթե բերեն 20 հոգի, մենք այսօր որ անենք ռուսամետ ուժերով հավաքի պաշտպանություն հայ-ռուսական հարաբերությունների, մենք կհավաքենք այնքան ժողովուրդ, այնքան մարդ, ինչքան հավաքվում է այդ ԲՎՌ-ը, ազգային ժողովրդավարական 17 տարի աշխատելով հանդերձ, բայց ամեն մեկը սովորել ենք մնալ մեր տեղը եւ չի ստացվում։ Մարդիկ այդ տարիների աշխատանքով այսօր նրանք արդյունքի են հասել, ամեն շաբաթօր միջոցառում են իրականացնում, իհարկե Ռուսաստանի դեմ, իհարկե շատ ժամանակ այնպիսի տպավորություն է, որ նրանք գործում են Ադրբեջանի հետ համատեղ, նույն ծրագրով, արևմուտքի ծրագիրն է ուդ վնասելու։ Իհարկե բոլորս հասկանում ենք արևմուտքի խնդիրն է, որ առաջի հերթին այս միջանցքը փակելով հնարավորինս չափ վնասի ռուս խաղապահների հեղինակությանը, հնարավոր եղավ տարածաշրջանից Ռուսաստանին հանել, եթե ոչ գոնե այս իրավիճակից օգտվելով նաև Թուրքիային վերել որպես խաղապահ ուժ նայել մտնի արդեն Ղարաբաղ, ամեն դեպքում Ղարաբաղի կողքերն է աղդամում, բայց դեռևս Ղարաբաղում բուն Ղարաբաղում չի։ Եվ վերջնական այդ ամենից հետո իհարկե գա նաև 102-րդ բազա, ինչպես նաև դե մենք մոռանում ենք բոլորս նաև Իրանը, քանի որ Իրանից եթե միջանցքի եղավ, արդեն ճանապարհը կտրվում է, արդեն Իրանի ցամաքային ճանապարհը փակվում է։ Եվ ես կոչ կանե, որ մենք ժամանակն է, արդեն մենք գործողություններ իրականացնենք համատեղ։ Ես ինչի համար եմ սա ասում, մենք նոյեմբերին, երբ որ նոյեմբերի 23-ին Հապկինիստ էր Հայաստանում տեղի ունենալու, մենք նոյեմբերի 23-ին միջոցառում ենք կազմակերպում, մենք զանգել ենք շատերին, եղել է որ իհարկե իրանք պատճառներ են ունեցել, պատճառների ունենալով պատճառներ, նրանք չեն մասնակցել, բայց մնացած ովքեր որ ասել էին, ես դրա ասում եմ, որ խանդ է եւ այլն, չգիտեմ, չընդունել է կամ մտավախություն է կոմունիստական կուսակցության հանդեպ, ուրեմն շատերը ոչ չասեցին, ասեցին այո, բայց այդ օրը այդ ասած այոներից ոչ մեկը չէր եկել Ռուսաստանի դեսպանատան մոտ պաշտպանելու հայ ժողովրդների բարեկամությունը, եղբայրությունը։ Մինիմում 8-9 կազմակերպության զանգել ենք, ովքեր որ ասել են գալու են, իսկ նրանք աշխատում են ոնց որ պետք է։ Մենք պաշտպանում ենք, իհարկե մենք գտնում ենք, որ ավելին ասեմ, որ ռուս խաղապահների քանակը, խմբականակը Լեռնային Ղարաբաղում պետք է ավելացվի, նաև դրանից բացի նաև ժամկետը պետք է երկարացվի, նրանից բացի նաև պետք է նրանց տարվի լծակներ, որ նրանք կարողանան նաև այլ գործողություններ անել, քանի որ բոլորը շքաչ գիտակցում ենք, որ խաղապահի մանդատը դա ոչ պատերազմի մասնակցելն է, ոչ էլ ամեն դեպքում դա նաև որ նրանք պետք է, երբ որ երկու կողմերը բախվեն հակամարտող, նրանք թույլ չտան, դա է նրանց խնդիրը, բայց այսօր պետք է դա ավելի մեծացնել,
Այո, եւ այլ մեկ անգամ ես էլի պնդում եմ, որ պետքա նաեւ Սյունիքում երկրորդ բազան, որ մենք դեռ 18 թվականին ենք ասում, հասկանում ենք խնդիրների հետ կապված, պետքա պարգևաճար չտան, այդ բազանը կլինի, ինչ ա եղել, 50-50 տեկուզ լինի։ Եվ մենք պետքա համատեղ գործենք, եւ ինչպես նաեւ մեր ընկերներից գնացին, նաեւ մենք ինֆորմացիայի շատ մեծ պակաս ունենք, մեր ընկերներն ասում են, ոմանք ովքեր որ փորձագետ են եւ այլն իհարկե ունեն։ Մենք նաեւ այդ ինֆորմացիայի պակասն էլ բոլորս էլ ունենք։ Քանի որ մենք ինֆորմացված ենք, չենք իմանում։ Օրինակ նույն հաջողությամբ մենք կարող ենք միջոցառում կազմակերպել, ոչ թե պատվիրված, բայց ամեն դեպքում մենք կարող ենք միջոցառում այդ մուրի այստեղ գալու կապակցությամբ, քանի որ բոլորս էլ գիտենք, նա երկար ժամանակ եղել է Թուրքիայում Բրիտանիայի դեսպանը եւ Էրդողանի հետ ընկերական հարաբերություններ ունի, եւ այս Ղարաբաղի այս պատերազմի մեծ համար մեկ շահառուն էլ դա մեծ Բրիտանիան է։ Եվ դա դեռևս դարերից է գալիս ռուսական կայսրության եւ այն ժամանակ Անգլիայի, մեծ Անգլիայի հակամարտությունից։ Միշտ արել են Ռուսաստանի ինադու, որ պաշտպանել են թուրքերին։ Իհարկե, տեղ արդեր նաև ռուսներն են փորձել, Անգլիայի ինադու փորձել են նաև սիրաշարել թուրքերին։ Դա էլ է եղել։ Հիմա ճիշտը պետք է ասենք, ամեն դեպքում դա է իրականությունը։ Եվ այս ամբողջ ընթացքում նրանք միշտ էլ չասենք 1918-ից 21 թվականները այդ իշխանությունները ոնց էին, լսեցին նորից անգլիացիներին, որի արդյունքում ունեցանք այդ խնդիրները, ունեցանք այդ կորուստները։ Մենք իհարկե հայելին լավանդրս մենք շատ ավելին կուզեինք, բայց մենք 18 թվականին մեզ առաջարկվեց շատ ավելին, մեզ առաջարկվեց 90,000 քառակուսի կիլոմետրով Հայաստան, երբ որ Լևոն Շանտի գլխավորած պատվիրակությունները նստած ինքը հյուրանոցի իր համարում իր բանաստեղծությունները գրում, ձգձգում էին, երբ նրանց ասում էին ձեր ղեկավարությանը տեղակ պահեք եւ արեք ստորագրենք, հա, ձգձգում էին, այնքան ձգձգեցին, չտվեցին եւ այնտեղ էլ մի հատ ճանապարհ վերջում նորից նույն անգլիացի կարեցին այնպես, որ արդյունքում մենք էլի ունեցանք կորուստներ եւ մնաց ամեն դեպքում չասենք այն 9000-ը, մնաց 30000-ը, կարար դա էլ չլիներ, քանի որ այդ ժամանակ էլ փորձում էին առիթից, քանի որ Հայաստանում եղել էր նորից իշխանապահություն 21 թվականին փետրվարին, եթե խռովությունը փետրվարի, եւ Հայաստանում այդ իշխանությունը ով որ գնացել էր, նորից այդ պահին նրանք էին, իսկ նրանք էլ պայմանավորված, նաև Ալեքսանդր Մեգզադյանին էլ չէին թողում, նաև Ասկանազ Մռավյանին էլ չէին թողում, որ դուք ասում եք արդեն Հայաստանում իշխանություն չեք ներկայացնում, այդ բանակցություններին 21 թվականի մարտի բանակցություններին դա վերաբերում, արդյունքում էլի ունեցանք այն, ինչ որ ունեցանք, եւ դրա պատճառով նրանք էլ ադրբեջանցիք էլ ասում էին, իհարկե սկզբից ողջունել էին Հայաստանում սովետական քարքերի հաստատումը, բայց դրանից հետո Նարիմանովը փոխել էր արդեն դիրքորոշումը, քանի որ նրանք մատնացույց են անում, դուք հիմա ում կողմ եք, դու խորհրդային ադրբեջանի կողմ եք, թե Հայաստանը որ իշխանությունը նորից վերցրել է դաշնակցությունը, այսինքն այլ ուժը, արեմուտքին լսող ուժը, անտանտի ուժերի լսող, օգտվեցին առիթից, այսինքն նրանց դիվանագիտությունը միշտ շատ ավելի լավ ա եղել, մենք ցավոք սրտի պարտվել ենք, նրանք դիվանագիտության հաղթող են դուրս եկել։ Եվ մենք ինչի համար էի սա ասում, որ դիվանագիտությունը դնենք դա մի կողմ, ուրեմն մենք ինֆորմացիա չունենալու պատճառով մենք չկարողացանք կազմակերպենք պատշաճ, ոնց ասեմ, պատշաճ մենք չկարողացանք հանդես գանք մուրի Հայաստանում գտնվելու դեմ, բայց կային մարդիկ, կային ուժեր, որ իրենք ունեցան այդ ինֆորմացիան, եթե իրենք ունեին, քանի որ այդ մարդկանց ես ինքս եմ տեսել նման հասցեում, իրանք մի օր առաջ էին ասել, որ իրանք այնտեղ միջոցառում են անելու, իհարկե մենք կգնայինք, բայց պատական մի օր հետո այդ նույն օրը գնում ենք, տեսնանք հավաքված են այնտեղ, այսինքն ինֆորմացիան ամեն դեպքում ունեին որոշակի ուժեր, այդ ուժ մեզ պետք էր նաև այդ ինֆորմացիան մենք էլ ունենանք, հաստատ մենք էլ բոլորս էլ կմասնակցենք, քան որ գիտեք այս ամեն ինչի մեր դժվարությունների պատճառը, իհարկե դա նույն Բրիտանիան ասոր, այսօր ասում եմ, մենք ասում ենք արեմուտքը, մենք ասում ենք ԱՄՆ-ն, իհարկե բոլոր իրատ երկրները, բայց այսօր դաշտում խաղում է մեծ Բրիտանիան ամեն դեպքում։ Եվ նաև դեսպանատան ներկայացուցիչներն էլ չկան, բայց նաև պետքա դեսպանատունը նաև փորձեն, իհարկե նրանք ասում են կուսակցությունը չենք աշխատում, բայց ամեն դեպքում պետքա գտնել եզրել համագործակցության, որին մենք բոլորս էլ գտնենք, որ պատրաստ ենք, պետք է ավելի ինտենսիվ ակտիվ լինել, քանի որ մենք պարտվում ենք, այս դաշտում մենք պարտվում ենք, թե լրատվական դաշտում ենք մենք պարտվում, թե
ընդհանրապես գործունեության մեկ էլ գործունեության մեծ դաշտ ունենք, ոլորտ ունենք, կարող ենք մեկ անել, իրար հետ համագործակցենք, բայց մենք ցավոք սրտի մինչև այսօր գործ խոսքից հետո չի լինում, մեկ երկու անգամ փորձել ենք համատեղ ինչ-որ բան ու վсё, դրանից հետո ոչինչ չենք անում, ոչինչ չենք ձեռնարկում։ Եվ այս ձևով ցավոք սրտի նրանք ավելի արմատավորվել են, իշխանության մեջ ունենալով իրենց օրակարգը, դե սորոսականները եւ այլը, չէ՞, արեմուտք ունեն նրանք։ Իհարկե իշխանությունն էլ խաղում է տարբեր կողմեր, կոմպլիմենտար, չնայած հասկանալով, որ հիմա կոմպլիմենտարությունը դա ոչ մի արդյունք չի տալու միևնույն, հա։ Հիմա պետք է կողմնորոշվել, կոնկրետ հստակ պետք է կողմնորոշվել։ Եվ Ուկրաինայի ասած մի հարցը, որ Ռուսաստանը պարտվի, որին մենք չենք հավատում, որ պարտվելու է, ձգձգվելու է, եւ այլ հասկանալի է, բայց ամեն դեպքում դա մեր համար ավելի շատ վնաս է լինելու։ Քանի որ եթե դա եղավ, ավելի են սանձարձակվելու այդ մնացած այդ ուժերը, հարձակումները Հայաստանի վրա եւ այս տարածաշրջանները ավելի է մեծանալու։ Դրա համար մեզ պետք է Ռուսաստանը հաղթի, եւ Ռուսաստանի հաղթելուց հետո այն ժամանակ նոր իրավահավասար, ինքնիշխան ելնենք Դաշինքի մեջ Ռուսաստանի հետ, եթե պետք է կոնֆեդերացիայի տարբերակով, կամ տարբերակներ կան, ընդ ու կարելի է նաեւ Եվրոմիության, դրանից վախենալ պետք չի, Եվրոմիությունը լելի տարբեր պետությունների միավորում է, նույն ԱՄՆ-ն է միացյալ նահանգը, այլի միավորված է, ինչ ենք մենք առանձնացել, մարդ առանձինում նա պետք, իսկ համախմբված, միավորված կոլեկտիվ ավելի հեշտ ամեն ինչին, թե դիմակայել, թե արդյունքներ ունենալ, թե հաջողություններ ունենալ։ Այսքանը շնորհակալություն, բոլորին ինչ որ միջև էս էլ ելույթ են ունեցել, համաձայն եմ, համակարծիք եմ, բայց պետք է ավելի շատ ակտիվ գործել, իհարկե մեզ էլ պետք է հնարավորություն այդ գործելու համար բոլորիս էլ։